ներկայացնում ամերիկյան համասարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնը եւ հանդիսանում է, այսպես ասած, վտանգավոր թափոնների տարատեսակ, այդպես խնդիրների մասնագետ, շուտով ուրեմն մեզ ավելի շատ մարդ կմիանա։ Հարուջան, կխնդրեմ ավելացնես, եթե ոչ բան կա, նախքան սկսելը մի քանի րոպեից արդեն կարող ենք մեկնարկը տալ։ Ողջույն, ես միանգամից շտկեմ Ֆլիքսի մեին, որ ես վտանգավոր թափոնների մասնագետ չեմ, փորձագետ չեմ, այլ ընդհանրապես կոշտ թափոնների, այո, վտանգավոր թափոնները շատ յուրահատուկ ոլորտ են։ Ամեն դեպքում շատ շնորհակալ եմ, որ ես հնարավորությունը կա այս թեմայով խոսելու, որովհետև ինձ շատ է առիթ ընձեռվում թափոնների մասին խոսել, հատկապես համասարանական միջավայրում։ Ես աշխատում եմ եւ դասավանդում եմ Հայաստանի ամերիկյան համասարանում, Հակոբյան բնապահպանական կենտրոնում, դասավանդում եմ մի առարկա, որը հատուկ նվիրված է կոշտ թափոններին, ամբողջ մի սեմեստր տևողությամբ լիարժեք առարկա է թափոնների մասին, կոշտ եւ վտանգավոր թափոններ։ Իմ հիմնական ուրեմն ուղղվածությունը դե կոշտ թափոններն են եւ հիմնականում այդ ուղղությամբ, որ իմ ուսումնասիրությունները եւ հետազոտություններն եմ անում Հակոբյան կենտրոնում։ Ես պետք է նշեի, թափոններ առհասարակ կոշտ կտարանջատ։ Առհասարակ, բայց կոշտ թափոններ, դրանք շատ ավելի նեղացնում միանգամից ամբողջ այդ սկոպը։ Այդպես։ Շնորհակալություն։ Այժմ մենք, այո, ես հիմա կանջատեմ մեր տեսախցիկները։ Ահա։ Չտով կմիանամ։ Ահա։ Լավ, ես մի քանի ներկայացնեմ։ Քեզ մոտ կստուգես մի հատ։ Ինձ մոտ կստուգեմ։ Արվում, կարծում եմ թե մի քանի վարքյան համբերենք եւ իմ սլայդերը կարծում եմ պետք էր արդեն որ երևար կհայտնվեն։ Իսկ sense դեռ չկա։ Ահա, կա արդեն։ Կա, օքեյ։ Ուրեմն սա է ձևը։ Ես իմ սլայդերը պիտի տեսնեմ, ուրեմն միայն։ Շատ լավ, երևի sense տանեմ բերեմ, որտեղ ես հիմա միայն սլայդերն եմ տեսնում, բայց ոչինչ։ Դու կարող ես միայն սլայդերը տեսնել, մենք քեզ համ քեզ ենք տեսնում, համ սլայդերը։ Շատ լավ, ես քանի որ ոչ մի էսպայն ժամացույց չեմ տեսնում, կողքսեր չի հեռախոսս, կխնդրեմ ինձ հուշես Սրբիթմե ջան, երբ որ 15 րոպեն անցնի, ես կարծում 20 րոպեի մեջ կտեղավորվեմ, հա։ Շատ լավ, եղավ։ Մի քանի դեռ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ռիփսիմեին եւ Էկոախպին այս առիթի համար, որտեվ վտանգավոր թափոնները մի թեմա է, որը շատ քիչ է քննարկվում ընդհանրապես։ Հիմա թափոնների մասին խոսել բավական այնպես մոդայի կա, կարելի ասել, եւ թափոնների մասին խոսելիս հիմնականում մենք խոսում ենք պլաստիկ թափոնների մասին, ապա կե թափոնների մասին, թղթի եւ այլն եւ այլն։ Շատ լավ է, ես միշտ այս տիպի զրույցները սկսում եմ այս դիտարկումից, որ իհարկե շատ լավ է ամեն տեսակի թափոնի մասին խոսելը, բայց իմ անձնական կարծիքն է, այս իմ բոլոր ուսումնասիրություններից եւ իմ հետազոտություններից եւ շփումներից եկող այս իմ տպավորությունը եւ կարծիքը, որ մենք կարծում եմ չափազանց մեծ ուշադրություն ենք դարձնում վերամշակելի թափոններին, շատ վիճելի գուցե բան եմ ասում, եւ չափազանց քիչ ուշադրություն ենք դարձնում, իրար հետ եթե համատենք այդ երկուսը, վտանգավոր թափոններին։ Դա ունի մի քանի պատճառ, հիմնականում վերամշակելի թափոնները
դրանք արժեք կրող ի վերջո նյութեր են, դրանց հետ գործ ունենալը որոշակի իմաստով ավելի հեշտ է, ու այդ երկուսը իրականում այո, հեշտ է եւ դրանք տենց շոշափելի արդյունքներ են բերում։ Այնինչ վտանգավոր թափոնները իրականում դրանց վնասը մենք պատշաճ կերպով չենք գնահատել եւ վատնենա, որ վտանգավոր թափոնների վնասը ինքը չի երևում, եւ մի բան էլ, որ վտանգավոր թափոնները ուղղակի արժեքի հետ, արժեք ստեղծելու հետ շատ չեն առնչություն ունեն, հենց այդ պատճառով էլ իրաց այդ գործ ունենալ չեն ուզում արդիք շատ, բայց իրանք արժեք չեն ստեղծում, բայց մեծ վնաս են տալիս։ Մենք ուզում ենք խոսեմ այսօր շատ շատ կարճ, որտեղ սա շատ շատ մեծ թեմա է, եւ ես էլ նորից ուզում ճշտեմ, ես այնտեղ նեղ մասնակից չեմ վտանգավոր թափոնների, բայց սա ասենց մի տեսակ հանրամատչելի կերպով ուզում եմ 20 րոպեում խոսեմ մի քանի բաների մասին, այստեղ առանձնացրել եմ մի քանի հարցեր, երևի տեսել եք նաեւ Facebook-ի հայտարարության մեջ, կխոսենք թե որ թափոններն են վտանգավոր, ընդհանրապես ինչն է դարձնում թափոնը վտանգավոր, հա, որտեղ են դրանք առաջանում, հա, աղբյուրները, այնտենց ընդունված, ընդհանրապես ընդունված անգլերեն այդ բառապաշարում թափոնների ընդունված մի արտահայտություն կա, waste source, ուղղակի աղբյուր, հա, աղբյուր, ոնց որ եւ կա շատ հարմար հասկացություն waste stream, այսինքն հոսք, թափոնի հոսք, կներեք, եթե ես մի քանի տասնյակ անգամ հաստատ կօգտագործեմ անգլերեն ինչ որ եզրույթներ, նախ մենք չունենք շատ բան հայերեն մեր ուրեմն բառապաշարում թափոնների հետ կապված էլի, դեռևս այնպես կամ լավ թարգմանված չի կամ դարապես թարգմանված չի, իսկ երկրորդը ես ուղղակի ամերիկյան համալսարանում դասավանդում, ինձ այս սրա մասին խոսելը անգլերեն ավելի հեշտ է, այնպես որ ներողություն եմ խնդրում, բայց աշխատեմ հնարավորինս հայերենս պահպանել։ Մի խոսքով, որտեղ են առաջանում վտանգավոր թափոնները, այսինքն աղբյուրը թափոնների, որոնք են դրանց, այսինքն թափոնների, վտանգավոր թափոնների այդ վնասները եւ ազդեցությունները, որն է վտանգավոր թափոնների պատշաճ կառավարումը, ընդհանրապես ինչ են անում աշխարհում, հա, այդ լավագույն միջազգային փորձը, հա, այսպես ասած, կամ ուղղակի միջազգային փորձը, եւ ինչ է արվում վտանգավոր թափոնների հետ Հայաստանում։ Բոլորին շատ հետաքրքրող իհարկե հարց պիտի լինի վերջինը, դրան կանգնադառնանք իհարկե։ Շատ լավ, հիմա ո՞րն է վտանգավոր թափոնը, իսկապես ի՞նչն է, որ դարձնում է թափոնը վտանգավոր։ Կա այս հարցը ունի մի քանի պատասխան եւ մի քանի տենց տեղից է ձևավորվում այս հարցի պատասխանը, հա։ Ուրեմն կա նախ միջազգային ընդունված ստանդարտներ եւ այդ ստանդարտների հետ կապված կան հատկություններ կամ հատկանիշներ, որոնցով մենք կարող ենք եզրակացնել, թե թափոնը վտանգավոր է թե չէ։ Իհարկե սա շատ բարդ, ի վերջո շատ բարդ պրոցեդուր է, ես իմ հետ ասենց կողքս դրել եմ մի քանի բան, հա, նմուշ վտանգավոր թափոնների։ Հիմա այս բաժակի մասին մենք կարող ենք, չգիտեմ, որոշակի ինչ-որ բաներ մտածել իր վտանգավորության, թե ինքը ինչ վնաս կարող է տալ։ Ի վերջո կա ինչ-որ անգամ ալգորիթմ, հա, որով մենք ի վերջո եզրակացնում ենք, ու դա ստանդարտ է, մենք ի վերջո կեզրակացնենք այս բաժակը իր թափոն լինելու ժամանակ արդեն ինքը վտանգավոր է թե չէ, բայց կան ստանդարտ 16 տարբեր համակարգերում 16 ասենք հատկանիշ կա, որոնցով մենք կարող ենք մտածել թափոնի վտանգավորության մասին։ Մի քանիսը բավականին այնպես ուղիղ են եւ հասկանալի են, ասենք տոքսիկ, հա, թունավոր, եթե մի բանը թունավոր է, վտանգավոր է համարվում, հա,
եթե explosive, այսինքն կներեք slide-ի անդլերենի համար, եթե դա Python-ը վտանգա, վտանգավոր է, եթե դյուրավար է, հա, վտանգավոր է, եթե թունավոր է, էլի poisonous, վտանգավոր է։ Բնականա հարցը կառաջանա, թե որ այդ երբանից է սկսած, երբանից սկսած այդ ինչ մակարդակի թունավորություն կամ ինչ մակարդակի տոքսիկություն, ինչ մակարդակի բռնկելիություն կամ վառելիություն կամ պայթելիություն, հա, այսինքն այդ բոլորը իհարկե կոմպլեքս խնդիրներ են, որոնք բայց էլի ունեն լուծումներ, այսինքն ի վերջո բականին հեշտ է եզրակացնել պրոտոկոլներ կամ որոնք օգնում են մեզ հասկանալ այս կոնկրետ օբյեկտը վտանգավոր թափոն է թե չէ։ Սա վտանգավոր թափոն է, ես հիմա բռնել եմ վտանգավոր թափոն իմ ձեռքում, հա, շուտով թափոն կդառնա, որտեղ գազ վերջան, հա, պոտենցիալ վտանգավոր թափոն։ Շատ լավ, հիմա կան այս հատկանիշները, օքեյ, սա ասում եմ ստանդարտ միջազգային ստանդարտներին համապատասխան ու ինչո՞ւ չափանիշներ։ Ազգային մակարդակում այս չափանիշները կարող են ևս գործել, բայց հիմնականում ազգային մակարդակում այսպես են գործում, այս սլայդը դիտ մի բան է, ինչի՞, բայց ոչինչ։ Օրինակ Հայաստանում, կամ որ մեզ Հայաստանն ավելի շատ հետաքրքրում, կա ըստ վտանգավորության դասակարգված թափոնների ցանկ, հա, որը ունի 800 S-ին 845 գրանցված ոնց որ թափոն, եւ ուղղակի եթե մի բանը թափոնը, ուրեմն դուք կգտնեք այդ ցանկում այդ թափոնը, եւ եթե մի բանը վտանգավոր է, դուք այդ ցանկում կգտնեք հավանաբար մեծ հավանականությամբ, այս ցանկը մշակվում է, ոչ թե մշակվել է, այլ մշակվել է եւ մշակվում է, որտեղ ինքը ճկում անդադ ավելացող ցանկ է, մշակվում է ուրեմն բնապահպանության նախարարության կողմից եւ շրջակայության նախարարության կողմից, եւ այս բանը ինքը ունի 845 ոնց որ գրանցված թափոն, հա, եւ ամեն թափոնները դասակարգվում են 4 դասի վտանգավորության, 5-րդ դասը դա անվտանգն է, եւ 4 դաս ունեն Հայաստանի օրենսդրության համաձայն, այս ցանկի համաձայն մենք ունենք 4 տեսակի դաս։ Ուրեմն առաջինը ամենավտանգավորն է, հա, ասենք թե չգիտեմ, սնդիկի թափոններ եւ այն, հա, եւ 4-րդը նվազ վտանգավոր, ամենաանվտանգն է, բայց դեռ վտանգավոր համարվում։ 5-րդ դասը, ու պայմանական, եթե տեսնում եք 5 այդ թափոնի դասի մեջ, որ 5-ը գրված, դա անվտանգն է։ Օկեյ, ի՞նչն է անվտանգ թափոն։ Էս ի՞նչն է անվտանգ թափոն։ Պլաստիկ շիշը առանձին։ Ուզում եմ շատ կարևոր բանի վրա ուշադրություն դարձնել հիմա, ըստ հենց այս ցանկի մեջ չտեսակավորված կենցաղային թափոնները իրանք ունեն վտանգավորության 4-րդ դաս, բայց ուշադրություն ուզում դարձնել չտեսակավորված։ Ինչի՞, որովհետև հենց մեր աղբի դույլում, հա, տան մեր աղբամանը, բոլորս շատ լավ գիտենք, ծանոթ ենք պարունակությանը, եթե այնտեղ բացի պամիդորի կլեպից, բացի, չգիտեմ, պլաստիկ շշից, բացի հիմա անցանկալի բաներ եմ ասում, հա, ասենք ռիպսիմեի ականջից հեռու, էկո աղբի ականջից հեռու, բայց այդ պլաստիկ շշերի, ես չգիտեմ, անձեռոցիկ, գիտենք բոլորս մեր պարունակությունը, հա, այդ աղբաման, եթե այդ աղբամանի մեջ հայտնվում է սենց մի բան, չի rule կոչվող բան, այնքը կանոն է, որ եթե կամ նյութ, այդ ամբողջ աղբաման ինքը կդարձնի վտանգավոր ըստեյության։ Դրա համար չտեսակավորված կենցաղային թափոնները եւ չտեսակավորված կոմերցիոն թափոնները, ասենք ռեստորանային հյուրանոցներից եւ այլն, դրանք ունեն 4 վտանգավորության դաս, այսինքն
Ուզում եմ հիշենք, իմանանք, որ մեր դրսի աղբամանների, մեր այս կենցաղային թափոնները շատ լավ գիտենք, դրանք վտանգավոր թափոններ են իրականում։ Հա՞։ Լավ, ի՞նչն է դարձնում, լավ, ի՞նչն է ինչ մենք գիտենք եւ ինչ չգիտենք այդ վտանգավոր թափոնների մասին։ Ասենք, սա գուցե եւ բավականին այտենց ուղակի երևում է, որ սա վտանգավոր է։ Լավ, ինչով է վտանգավոր։ Պարզ է, սա բրնկելի է, սա դյուրավառ է, սա պայթունավտանգ է անգամ, եթե սա տաքան է, արևի, գիտեմ, ազդեցության տակ կամ կավագազը սրա դուրս գա եւ այլն, սա վտանգ է սպառում, այսինքն ի վերջո սա հրդեհի ռիսկ է առաջացնում։ Ինչն է, լավ, ես հետևելով իմ սլայդերին հլը կհասնեմ այդ թեմային, ուղղակի մենք խոսենք այն բաների մասին, որ մենք իրականում մեր կենցաղային թափոնների մեջ ունենք, ուղղակի շատ արագ ուզում եմ անցնեմ թափոնների այդ աղբյուրը, հա, վտանգավոր թափոնների առաջացման աղբյուրները, հա, գրեթե այս արդյունաբերության մասն է, այստեղ տեսնում ենք քիմիական արդյունաբերություն, թղթի արտադրություն, շինարարության թափոններ, քանդման թափոններ, բնական է, ուրեմն հանքարդյունաբերության թափոնները, հա, պոչանքը եւ այլն, ավտոտեղսպասարկումը եւս մի ոլորտ է, որտեղից անվերջ վտանգավոր թափոններ են դուրս գալիս, հա, առաջանում, կլինա փայտամշակման ցեղ, իհարկե դեղագործություն, դեղի ինդուստրիան, սա արտոնաբերություն, սա ուղղակի դե պարզ է, որ ինքը վտանգավոր թափոնների, որտեղ քիմիական ինքը ստերության բանը, արտադրությունը, մեծ աղբյուրը, չգիտեմ, թեկուզ ֆոտո, որ հիմա չկա առանձնապես շատ, բայց ասենք ֆոտո տպելու տեղ էլի փոքր բիզնես կարող է լինի, էլի ինքը քիմիական թափոնների առաջացնող լինի եւ այլն եւ այլն։ Իրականում բավականին բարդ է պատկերացնել որևիցե արդյունաբերություն, որևիցե արտադրություն, որը չունենա վտանգավոր թափոն, որը չառաջացնի վտանգավոր թափոն։ Աստեյության դրամա շատ դեպքերում կարող գրականության մեջ ուղղակի իրականում տեսնել արդյունաբերական եւ slash hazardous, ասենք, վտանգավոր թափոն, այսպես էլ են գրում։ Դե գրեթե բոլոր արտադրությունները ունեն իրենց վտանգավոր թափոնները։ Լավ, ինչը մեզ ավելի շատ է հետաքրում, կենցաղում մեր առաջացած թափոնները, որոնք վտանգավոր են։ Տեսեք, չգիտեմ, սա կարա լինի անակնկալ, կարա եւ չլինի անակնկալ, բայց մեր բոլոր ամանների հեղուկների տարաները, ամանների հեղուկով իրաց մեջ, դրանք վտանգավոր թափոններ են։ Բոլոր սպրեյերը, այս նիտրոներկերը, գազի, չգիտեմ, լիցքավորելու գազայրիչը, լիցքավորելու բալոնները, ստեղ տեսնում եք մազի ներկեր, ստեղ տեսնում եք ուղակի ներկեր, ինչ են դրանք վտանգավոր, ուղակի տոքսիկ են, թունավոր են, հա, տեսնում եք ուղակի եղունգի ներկեր, լակ, ինքը համ վտանգավոր է, համ բռնկելի է, համ դյուրավառ է, համ տոքսիկ է, հա, իրականում այս բոլորն էլ ունեն մի քանի հատկանիշ, իրականում ստեղ ուղղակի նշված է այտենց հիմնական հատկանիշը, հա, ջերմաչափը, ուղղակի սնդիկային ջերմաչափի մասին է խոսքը, սնդիկը բոլորս գիտենք ինչքան վտանգավոր է, հաբեր, դեղամիջոց, հա, հաբեր, չգիտեմ, ժամկետանց, դուք ստեղ տեսնում եք ստեղնաշար, հարց կար առաջանա, խեղճ ստեղնաշարը ինչ արել է, ինչ որ մի պլաստմասի կտոր է, իրականում պլաստմասի կտոր չի, եթե մենք իրան քանդենք, իր մեջ այդ մանր 100-ից ավել հաստատ բաղադրիչներ ունի, որոնք քիմիական կոնկրետ բաղադրություն ունեն, եւ
Ինչ է լինում ստեղնաշարի հետ ի վերջո, եթե ինքը մնում է բաց տարածքում, հա, չգիտեմ, անձրև կգա վրան, ձյուն կգա, ուրիշ բաներ կթափվեն, ուրիշ թափոններից ինչ-որ յուղեր, ներկեր, որից է հեղուկ, եւ այն ինչ որ իր մեջ կա թունավոր, բացի պլազմասից, այն ինչ կա իր մեջ վտանգավոր, խառնվի այդ հեղուկի հետ, ասենք անձրևաջրերի հետ, կլվացվեն եւ կգնան ուր, բնականաբար հող, հողի մեջ եւ ի վերջո ստորգետնյա ջրեր, հա։ Դրանք դեռ կանդրադառնանք, ինչն է այտենց վտանգավոր դարձնում, այդ վտանգավոր թափոնները, ինչն է վնասը։ Կրկին, ստեղ տեսնում եք, ուրեմն այս գազայրիչը, հա, տեսնում եք նաև սառնարան, սառնարանը ու տեսեք ինքը համ corrosive-ը, այսինքն ժանգածին, երևի այտենց մեջ իր մեջ լիքը նյութեր կան, որոնք corrosive են, ժանգածին եւ իհարկե դյուրավար, հա, բրկելի այդպես։ Ինչ կա ուրիշ հետաքրքիր, հա, իհարկե մարդկոցները, հա, մեծ խնդիրը, որտեղ էս, բայց ես ասեմ, ավելի մեծ խնդիր չի, քան որոշ ուրիշ էլի մեզ այդքան ոչ հայտնի թափոնները, հա, բայց իր վտանգավորությունը ինչու՞մ է մարդկոցների, որ նախ հոսքն է մեծ, այսինքն մենք բավական հաճախ ենք օգտագործում եւ դրանց մեջի ծանր մետաղները եւ մնացած տոքսիկ նյութերը, իրանք շատ իրականում շատ հեշտ դուրս են գալիս, տեսել եք, բոլորդ գիտեք, ասենք մի տարի, երկու տարի հետո այդ մարդկոցը ինչ է լինում, սկսում է ծորալ, ինչ-որ սենց շագանակագույն հեղուկ է կողքից սենց առաջանում, ծորար, եւ մեջը գիտենք ինչեր են, կադմի, լիցի, ծանր մետաղներ, լիքը, որոնք էլի երբ են դառնում վտանգավոր, երբ են դառնում վնասակար, երբ որ դրանք այլ տեղ չեն, քան աղբանոցում, հա։ Իսկ ուր է գնում մեր աղբա Հայաստանում, մեր աղբը գնում է աղբանոց։ Եվ այդ աղբանոցները աղբավայրել չեն, այսինքն սանիտարական ստանդարտների չեն համապատասխանում, չունեն ոչ մի պաշտպանիչ շերտեր, ոչ մի գեոմեմբրաններ չունեն, որպեսզի այդ գոնե թունավոր նյութերը, հեղուկները, այդ ֆիլտրատը, որ առաջանում է, գոնե չգնա ստորգետնյա ջրեր ճախտոտի, չգնա հող ճախտոտի։ Այսինքն բոլոր այս վտանգավոր թափոնների հետ հիմնական խնդիրը աղբանոց գնալն է իրականում, հա։ Ինչ ուզում ա լինի, բայց եթե դա աղբանոց ա գնում, եթե գնում ա բաց, ուղղակի մեր աղբանոցների պես բաց աղբանոց, ինքը ուղղակի ա գնաս, այսինքն անդառնալի վնասներ ա տալի իրականում, էլի, որտեղ ինչ թունավոր բան կա դրա մեջ, միանում է հողին, հտոտում է հողը, միանում է ստորգետնյա, խառնում է ստորգետնյա ջրերին, եւ ի վերջո մենք չենք կարող խուսափենք, դա մտնում է մեր սննդային շղթա, այդքան բան։ Ու շատ ավելի դժվար է մաքրել հողը ծանր մետաղներից, քան ասենք կազմակերպել պատշաճ, ինչ որ ասում են, էկոլոգիապես համահունչ կառավարում, այս վտանգավոր թափոնները։ Լավ, մի քանի բան էլ, հա, որ մեր կենցաղից դուրս է գալիս եւ մենք երբեք, ну, չեմ ասի լավ, երբեք, բայց մենք այնց չգիտենք ինչ ալինում էլի վերջում այս բաների հետ, բայց պարզ է, որ հիվանդանոցի եւ պոլիկլինիկաների հիվանդանոցների նման շատ չենք մենք սա առաջացնում, տնից փարկածում ենք կան շատ չի դուրս գալիս այս բժշկական թափոններից, բայց ամեն դեպքում բոլորս գիտենք, տանը որոշ բժշկական ինչ-որ բաներ, գործողություններ անում ենք, սրսկում է, կամ ինչ-որ եթե վեր կայվել, այս բոլորը վտանգավոր թափոններ են, ու էլի մենք գիտենք, որ որովիցե այլ տեղ չի գնում, այլ գնում է էլի մեր պամիդորի կլեպի, շշի, չգիտեմ, եւ անձեռուցիկի հետ նույն տեղ, հա, նույն աղբամանը, եւ գնում է էլի ուր, աղբավայր։ Ձախի վրա տեսնում եք կոսմետիկայի պարագաներ, դրանցից հիմնականում, դրանցից շատերը էլի վտանգավոր են համարվում, վտանգավոր թափոններ են համարվում, էլի
ուրեմն իշնորիվ են մեր հատկանիշներ։ Դե հիմա էլ, հա, մեծ խնդիրը նաև էս պամպերս կոչեցյալ, պատուզնիկ կոչեցյալ, չգիտեմ հայերեն բառը իհարկե, բայց ինչ որ մենք դրան անվանում ենք, հետամ ասում, ստեղ դուք տեսնում եք այդ նորը, բայց բոլորս գիտենք, որ մենք նորը չենք դենետում, այլ հավելում ենք դա, եւ տենց ավելի տենց հավելվածով եք էլի դենետում, ու եւս սա գնում է էլի նույն մեր պամիդորի կլեպի, անձեռոցիկի, շշի եւ այլ սովորական մեր ապի հետ ու ասում ենք հիմա շատ ակտուալ է արդեն այս դեռնոցների եւ դիմակների խոսքով խնդիրը իրականում, որտեղ նու բոլորս հասկանում ենք, որ դրանք պոտենցիալ վտանգավոր են, էլի հույս ունենք, որ բոլորը չեն, որ պարակված են, բայց ռիսկը կա, որ դա իհարկե վարակ է կրում այս պահին, հա, եւ էլի պարզ չի թե սրանց հետ ինչ անել։ Լավ, ազդեցությունների մասին շատ արագ մի քանի բառով ասեցի, աղբավայրում ատեղ ունենում, ինչ տեղի ունենում հիմնականում, հա, եւ ստեղ տեսնում եք այդ ֆիլտրատը, այդ կեղտաջրերը, որ առաջանում են, այս կեղտաջրերը անհրաժեշտաբար ի վերջո, ասում եմ, կգնան կհասնեն ստորգետնյա ջրերին, ճանապարհին էլ կախտոտեն հողերը, ախտոտել ասելով ուղղակի կեղտի մասին չի խոսքը, այլ խոսքը թունավորման մասին, հա, contamination, հա, այդ ասենք ծանր մետաղներով եւ այլ թունավոր նյութերով, հա, որ մեր ուղղակի մեր հենց այդ մարդկոցից դուրս եկած բաներով, ասենք, սնվելու է ի վերջո։ Ու տեսնում եք այդտեղ մետամ ձախ մասում կենթանիներ եք տեսնում, կովեր, որոնք այս ցավոք սրտի Հայաստանի ահագին տեղերում այս պատկերը դուք կտեսնեք, այսինքն աղբանոցում արածող ինչ որ կենթանիներ, բաներ, այսինքն ուղակի հիվանդությունների տարածումը թող կով չլինի, եթե դա թրջունա, մենք գիտենք թրջունը ստեղ կերավ, ինքը հանգիստ կարա վարակ տարածի, հա, հիվանդություն եւ վարակ, շուն կլինի, թրջուն կլինի, կով կլինի, կովը շատ ավելի վատ, որտեղ մենք հետո ուտելու ենք այդ կովը միս, հա, թրջունների միսը չենք ուտում, բայց իրանք էլ վարակներ են տարածելու նույնը շները։ Երեմ ասում, շատ ավելի տարբեր են այս բան ճանապարհները, որոնցով վտանգավոր թափոնները վնասում են մարդի առողջությունը հանրային, թե առողջությանը, թե բնության, հա, շրջակայմիջավայրին, շատ տարբեր են, բայց հիմնական խնդիրը առաջանում է, երբ որ վտանգավոր թափոնը հասնում է աղբավայր, ավելի շուտ աղբանոց։ Դրա մասին գուցե առանձին պետք է խոսել, աղբավայրը եւ աղբանոցը գոնե իմ համար մի քիչ տարբեր բաներ են։ Աղբանոցը դա բացարձակ, ես անվանում աղբանոց բացարձակ չկառավարվող, չվերահսկող մի տեղ, որտեղ ուղակի աղբը տեղադրվում է, հա, գուցե տոփանվում է, գուցե տեղ ազատվում, բայց ոչ մի բնապահպանական, ոչ մի էկոլոգիական միջոցառում չի ձեռնարկվում այդ աղբի վնասները, ասենք, որևիցե ձևով առանձնացնելու կամ նվազեցնելու համար, պաշտպանիչ շերտեր, գազի կորզում եւ այլն եւ այլն։ Դրանք աղբանոցներ են, աղբավայրը դա ավելի կազմակերպված ինժեներական ձևով կազմակերպված սարքած մի աղբի է, ասենք, վայրը, որտեղ աղբը տեղադրվում է վերսկելի ձևով, ստանդարտներով, այլն եւ այլն, հա։ Այն ինչ որ մենք ի ուրախություն մեզ կունենանք, ես հույս ունեմ 2-3 տարվա ընթացքում, այս անպայման ուզում եմ նշել, որ Հայաստանում սպասվում է 2 անտարական աղբավայրի կառուցում, մեկը Կոտայքի եւ Գեղարքունիքի, ուրեմն մարզերում, մեկ, որը կսպասարկի այդ 2 մարզը, եւ մյուսը Երևան քաղաքում Նուբարաշեն աղբավայրը կծածկվի, կփակվի,
եւ մենք ունենանք նոր սանիտարական աղբավայր, որը կսպասարկի Երևան քաղաքը եւ գուցե մի քանի մոտակա համայնքներից, հա։ Հույս ունենք, որ նաեւ վտանգավոր թափոնների հարցը ապան այդ աղբավայրերի հետ կլուծվի։ Այսինքն մենք կունենանք սանիտարական աղբավայր, որտեղ կգնա անվնաս, անվտանգ թափոն, ոչ թե կծախսենք միլիոններ ի վերջո այդ նույն մեր հիմիկվա աղբը, ոնց որ հիմա կա, կգնա ուղղակի մի քիչ ավելի սիրուն և կազմակերպած և ինժեներական տեղ։ Հույս ունենք, որ տենց չի լինի և ոնց որ բոլոր ջանքերը գնան այդ ուղղությամբ, որ այս բանը չի լինի։ Կխոսենք նորից, ուրեմն ինչ է սպասվում նաև Հայաստանում այս առումով, ես ոնց որ թե շատ ռիպսմե դեռ ես ժամանակ ունեմ, չէ՞, մի 5 րոպե գոնե։ Իհարկե ունես, եթե որոշ բան ունես վերջացնելու, կարող ես մենանել։ Մոտարպես դեռ 30 րոպե, բայց շատ լավ։ Շատ լավ։ Ուղղակի ես, եթե կան հարցեր, ես հիմա իրանց չեմ տեսնում, որովհետև ես միայն իմ սլայդերն եմ տեսնում, ցավոք սրտի, բայց հետո շատ լավ կիմ։ Այս պահին որևիցե հարց չկա ուղված, դրա համար կարող ես շարունակել, դեռ հարց չկան, այո։ Օկեյ։ Խնդրենք հարցերը թողնեն մեկնաբանություններ, որ վերջում արդեն մի անգամ ծանր դառնանք։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Դա մի քանի բառով ուղակի, որովհետև էլ եմ ասում, այս թափոնների կառավարման ու վտանգավոր թափոնների կառավարման թեման շատ ավելի լայն է, կարելի է խոսել ժամերով։ Ուղակի մի քանի շատ սկզբունքային կետ, ինչ են անում այս միջազգային պրակտիկաներից, հա, միջազգային փորձից։ Ընդհանրապես ինչ արվում այս վտանգավոր թափոնների մասին, հա, այդքան խոսեցինք, վայ, այսա վտանգավոր, այնա վտանգավոր, ամեն ինչ վտանգավոր է, ասենց, այն ինչ որ մենք տարիներով ասենց չենք մտածել, գցել ենք աղբամանը գնացել է, մեկ էլ պարզվում է, որ վայ, վտանգավոր թափոն է, դրա ի՞նչ անել եւ ի՞նչ են անում ընդհանրապես, էլի աշխարհում։ Դե նախ ուզում եմ ասել, ես ուզում եմ ուշադրություն դարձնել այս նշանի վրա, այս ասենց ջնջված ուրեմն աղբամանի վրա, որոշ ապրանքներ, ապրանքների վրա ուղակի դուք կտեսնեք այդ նշանը, դա միանգամից ասում է, որ այս ապրանքը թափուն դառնալիս չպետք է գնա սովորական ձեր աղբամանի մեջ, կլինի տեսակավորված աղբաման, հավաքման աղբաման, կլինի չտեսակավորված, կապ չունի, սա վտանգավոր թափուն է, այսինքն չթափել։ Լավ, չթափել ի՞նչ անել։ Կա սենց ընդունված շատ լավ պրակտիկա, քաղաքներում, համայնքներում կազմակերպում են սենց, առանձնացնում են մի հատ տեղ, հիմնական քաղաքից դուրս է լինում կամ ոչ շատ, այսինքն կենտրոնական մասերում չի լինում, տեսակավորման կենտրոններ, ես տենց եմ իրանց անվանում, տեսակավորման կենտրոններ են իրականում, անգլերեն հնչում է civic amenity sites կամ recycling centers եւ այլն, բայց ինքը վերամշակման հետ ուղակի կապ չունի, դրա համար որ ոմանք անվանում են վերամշակման կենտրոններ, օքեյ, դա էլ կլինի, բայց իրականում վերամշակում տեղի չունեն այնտեղ, այդ տեղերում տեղի ունենում ուղակի տեսակավորված, տեսակավորում իրականում, որտեղից հետո արդեն այն կազմակերպությունները, որոնք դրա համար նախատեսված են, իրանք գալիս են եւ տանում են եւ ինչ որ պետք է անում են, հա։ Իսկ ի՞նչ է գնում այդ տեսակավորման կենտրոններ, գնում է այն, ինչ որ չի մտնում ձեր ստանդարտ, ասենք համայնքում կազմակերպած ստանդարտ 3 4 5 տեսակի թափոնների մեջ։ Օրինակ, նախ, այո, այդ վտանգավոր թափոնները, դուք եթե գնաք այդ տեսակավորման կենտրոնը, հիմնականում, չգիտեմ, մի մեղած ասենք Շվեդիայի օրինակն եմ բերում, բասկետբոլի դաշտի չափ մի հատ տեղ, որտեղ ասենց բաժիններ են տարբեր տեսակի թափոնների համար, ասենք եթե դուք տանը արել եք թեթև վերանորոգում կամ ոչ թեթև, դուք կտեղ կարող եք տանել ձեր, չգիտեմ, այդ առաստաղն է, ինչ-որ բաներ են, պարկետը կամ հատակը, ինչ-որ դուք չպետի դնեք ուղակի մեր կենցաղային թափոնների համար նախատեսված աղբաման, հա։ Հիմա մենք ինչ ենք անում, դնում ենք կողքը հիմնականում, իրական մենք պետք է զանգենք եւ ինչ-որ մի կազմակերպություն գա տանի,
հիմնականում մենք դնում ենք աղբամաների կողքը, շատ ժամանակ ուրիշ ինչ-որ հնարավորություն չկա գուցե դրա համար, բայց հա, այս բաները, այս տեսակարման կենտրոնները հենց դրա համար են, ես անվճար որպես քաղաքացի կարող եմ տանել իմ ասենք ջարդածաթորը, իմ ջարդածաթորը կարող եմ տանել եւ թողնել այնտեղ անվճար, կամ կարող եմ մեկին զանգել, իմ համար վճարովի կգան տանեն նույնտեղ, հա։ Յուրախություն մեզ պիտի ասեմ բոլորիս, որ Երևան քաղաքում արդեն նախատեսված երեք այսպիսի վայր տեսակարման կենտրոն, հա, որոնք հենց այս բանի համար են աշխատել, այսինքն իմ տան, չգիտեմ, ասում ջարդած աթորը, ռադիատոր, հա, ասենք թե ես ունեմ տանը տաքացուցիչ, որը փչացել է, էլ չի փակվում, ես ինչ անեմ իր հետ, հիմնական փչացում եմ պատիեստ, հա, մուտքի մոտ դնում եմ, մինչև ինչ-որ մեկը տանի, կամ չգիտեմ, աղբամանի մոտ եմ դնում, մինչև ինչ-որ մեկը էլի կտանի, ցավնանում է, որ ցավ սրտի ի վերջո, բացի նաեւ թե ով է պատասխանատու տանելու, մեկը տարվում է իր էլի աղբավար այդ ամեն ինչը, հա, կնի դա շինանյութ օգտագործած, կնի դա կենցաղային տեխնիկա փչացած, դա գնում աղբավար։ Այս կենտրոններից, այս կենտրոններում հավաքված կուտակված բանը, իրենք չպիտի որ գնան աղբավար, իրենք պիտի, չգիտեմ, սորտավորվեն, կարող անդեղից օգտակար բաներ դուրս գան, այսինքն ավելի կառավարված վիճակ։ Վերադառնալով վտանգավոր թափոններին, վտանգավոր թափոնների համար ևս նախատեսված բան կա։ Եթե տեսնեք, այս ձախ աջ մասում դուք տեսնում եք մի հատ արկղ, արկղներ ներկերի տարաներով։ Ներկի տարան ինքը վտանգավոր թափոն է, որտեղ ինքը դյուրաբար է, ինքը բռնկելի է, ինքը պլյուս ինքը տոքսիկ է, հա։ Ինքը չի կարա գնա ուղակի աղբամանի մեջ ու չի կարա գնա, չպտի գնա ի վերջո աղբավար, հա։ Ստեղ ինքը արդեն ունի այն ճանապարհի վրա, որը, չգիտեմ, պատշաճ կառավարման ուղղությամբ գնում, մի խոսքով, էլի գոնե սա կառավարել է, գոնե մի տեղ է այդ ամեն ինչը հավաքված, հա, գոնե հողի վրա չի, գոնե ինչ-որ ծածկի տակ է, և գուցե եւ ինչ-որ մեկին պետք կգա, եթե չէ, ուրեմն պետք է ինչ-որ մեկին վճարել, ով կվնասա ձեռքիսա, և մի խոսքով կվնասա ձեռքի և կմշակի ինչ-որ գուցե այս տարան, ի վերջո եթե ներքից մաքրվի, ինքը մետաղ է, ինքը ի վերջո մետաղը կարա օգտահանվի, այսինքն վերամշակվի ի վերջո, հա։ Բայց դա պիտի անի Հայաստանի օրենսդրության համաձայն և բոլոր հիմնական երկրներում, այդպես է վտանգավոր թափոնների գործածության համար հատուկ լիցենզիա պահանջվում։ Շատ արագ ասեմ, որտեղ կարծում եմ ժամանակս այս պարմը, բայց սա վերջին բանն է, շատ արագ ասեմ, որ օրինակ բժշկական թափոնները, կարող եմ ասել, որ մեր վտանգավոր թափոնների այդ ամբողջ ծավալից բժշկական թափոններն են, որ գոնե ունեն հստակ ինչ-որ մի հատ կառավարման բան, ձև և պրոցեդուրա և կառավարվում է, հա։ Բնական անդեղ էլ գուցե կան ինչ-որ թերություններ, թերացումներ, չգիտեմ, շտկելու բաներ կամ կարողություններ զարգացնելու ինչ-որ տեղ, բայց գոնե մենք գիտենք, որ բժշկական հաստատություններից, բժշկական թափոնները, ասենք կլինի օրգան, կլինի, չգիտեմ, սրածայր բաներ, կլինեն, չգիտեմ, հեղուկներ, եւ այլն, արդեն լայն սպեկտրա բաների, ներարկիչները, եւ այլն, բոլոր դրանք ինֆեկցիոն բան ունեն, եւ այլն, վտանգավոր թափոններ, հա, դրանք հավաքվում են եւ հավաքվում են երկու լիցենզավորված կազմակերպությունների կողմից, տարվում են եւ մշակվում են պաշտպան ձևով, կոնկրետ ինսիներացվում են, բարձրաստիճան այրում են անում, հազարից ավել աստիճան աղպակիզումը դա կոչվում, վնասազերծվում, հա, բայց դա բժշկական թափոններին ամեն վերաբերում։ Ցավոք սրտի կրկին պետք է նշել, որ մինչև հիմա մեր կենցաղային թափոնների մեջ առկա վտանգավոր թափոնները իրանք գնում են աղբավար, հա, ու ա,
ու կտեսնենք ինչ կլինի մոտակա 2 տարվա մեջ, կարծում եմ կարող ենք ավարտել, հա, մեր գոնե գիտեմ, որ մտադրություններ, ջանքեր, թե քաղաքային իշխանությունների, թե կառավարության կողմից հաստատ արվում են, որովհետև սենց տենց այս պահին մենք գիտեմ, ժառանգել ենք այս 30 տարվա այս մեր ունեցած համակարգը, հա, կապումների, հիմա պետք է ամեն ինչ անենք և ստեղ իհարկե շատ մեծ դեր ունի նաև հանրային իրազեկումը, բայց իհարկե առաջին հերթին և ոչ վերջին իհարկե ենթակառուցվածքների առկայությունը, հա, եթե մենք բոլորս իրազեկ լինենք, որ ահա, այս չի կարելի թափել աղբամանի մեջ, այս չի կարելի թափել աղբամանի մեջ, սա էլ չի կարելի թափել աղբամանի մեջ, սա էլ եթե փչացել է, չի կարելի, առավել ևս սա չի կարելի, լավ, ի՞նչ անենք, ո՞ր է այն ենթակառուցվածքը, որը կահովի մեզ մեր այդ պատշաճ կառավարման ձևը։ Երևան քաղաքի մասին էլ ասեմ և վերջացնեմ սրանով։ Երևի բոլորդ տեղյակ եք, եթե չէ տեղյակ եղեք, 2 ամիս առաջ արդեն ստորագրվել է մի համաձայնագիր, պայմանագիր, համաձայնագիր, մի նախագծի վերաբերյալ, որը վերաբերում է հենց վտանգավոր թափոններին Եվրամիության կողմից ֆինանսավորված ծրագիրը, որտեղ Հայաստանը հիմնական ոնց որ իրագործող կողմն է եւ համագործակցելու ենք Լեհաստանի եւ Ալբանիայի հետ, այսինքն Տիրանա, Վարշավա, Երևան վտանգավոր թափոնների ու ոնց որ եթե չեմ սխալվում, կենցաղային, հենց կենցաղային թափոնների մեջ արկա, հա, վտանգավոր թափոնների մասին է խոսքը։ Ծրագիրը նոր է մեկնարկում, դեռ շատ բան չգիտենք դրա մասին, բայց ամեն դեպքում քալեր են արվում և հույս ունենք, որ շուտով կունենանք նորմալ կառավարվող վտանգավոր թափոնների համար նորմալ մի հատ համակարգ, հա, և իհարկե դա էլ կապ ունի նաև, էդ էլ ասեմ, դա էլ կապ ունի նաև, կկապվի Երևանում շուտով մի քանի տեսակի թափոնների համար տեսակավորման, տեսակավորված համակարգի հետ։ Այսինքն շուտով կարծում եմ մեծ փոփոխություններ կլինի Երևանում։ Եվ պետք է մտածել մնացած մարզերի մասին, մնացած շրջանների մասին, մարզերի մասին։ Այդպես, կարծում եմ հիմնականում բոլոր ընկերներով, որ պլանավորում էի, կարծես թե ոնց որ թե հասցրեցի անցնեմ։ Լավ, ռիպսիմե։ Այո, ես այստեղ եմ, դեռ բավականին շատ մարդ եմ ես դիտում, եթե որիցե բան մոռացել ես ավելացնել, կարող ես ավելացնել, ես փորձեմ հարցերը գտնել եւ հարթալ։ Այստեղ կան մի քանի հարցեր, ուրեմն Լիա Ջանոյանը նշում է բժշկական թափոնները վերամշակման ենթակա են, դա արդեն պատասխանեցիր կարծում եմ, բայց եւս մեկ անգամ կարող ես նշել։ Հա, մի անգամից պատասխանենք, թե ահա, իհարկե։ Այսինքն, այո, Լիա ջան, մերսի հարցի համար, իրականում մի փոքր նաև ճշգրտում ունեմ հարցի մեջ, շատ լավ հարցը այն իմաստով, որ վերամշակումը պիտի տարբերենք նաև իրանց վնասազերծումից և մշակումից, հա։ Վերամշակում, երբ որ ասում ենք, նյութի օգտահանման մասին ենք ավելի շատ ասում, որոշ բժշկական թափոններ, օրինակ ասեղները, հա, ներարկումից հետո, ասեղները գիտենք, որ իրանք մետաղի են, չէ՞, մետաղը իրանից ցենց տենց արժեքա ներկայացնում, և այդ ասեղների մետաղը ինքը իրականում վերակ օգտահանվում է ի վերջո, հա, երբ որ այդ ասեղները և ամեն ինչ աղպակիզվում, կիզվում են, հա, այդ կիզանում, կիզարանում, հա, բարձրաստիճան, պլաստիկը կվառի, հա, այդ պոլիմերային այդ մասը ներարկիչի, այս կվառեն, կվառի, մետաղը մնում է և ի վերջո մենք այդ մետաղը ունենում ենք որպես նստվածք, և դա կարող ենք ուղղակի հանել, եթե մենք մի ասեղ իհարկե շատ պուճուր բանը, այնտեղ կարող, չգիտեմ, կես գրամի չափ բանը չլինի,
բայց եթե պատկերացնենք ամենօրյա այդ ծավալները, որ հիվանդանոցներից գալիս են մեր արտիստները բաները, ԱԳ-ին մետաղա օգտահանվում ի վերջո, հա, այդ իմաստով օրինակ դա վերամշակում կարող ենք համարել, որտեղ դա այդ մետաղը ինքը անվնաս է լրիվ, ի վերջո այդ մոխիրն էլ որ մենք ունենում ենք ինքը անվնաս է, ինքը վտանգավոր թափն է համարվում չոր չափով, բայց որոշ իմաստով, բայց ինքը անվնաս է, ես այդ 4% է, չէ՞, այդ ընկերություններից մեկը որ այցելել եմ ու բարաշենում այլի, ինքը շատ սիրուն լավ բարձր տեխնոլոգիաներ օգտագործող աղպակիզման կայան է, որը հենց հավաքում է եւ մշակում է առողջապահական բժշկական հենց այստեղ հարց էին տալիս, ասում են հենց այստեղ հարց են տալիս, ասում են կլինի հանձնել թե չէ, որ դա դակագարի տնորենը ինքը այդ մոխիրը սենց ձեռքով վերցրել էր եւ ցույց էր տալիս, որ տեսեք հենց նոր հենց այդ մոխիրը դուրս եկած այդ վառարանից, գիզարանից, սենց ձեռքի մեջ պահում էր ապացուցելու համար, որ սա բոլոր նորմալ ստանդարտները ապահովում են, դեպ եւ սա արդեն վտանգավոր չէ։ Այդ իմաստով, այսինքն ասեղներ այո վերամշակել են, մնացածը ինքը կիզվում է այդ գնում։ Ցանկալի է, որ այդ կիզելու ժամանակ, այդ այրման ժամանակ նաեւ իհարկե էներգիա վերականգնեն, այսինքն օրինակ ուղակի չվառենք, ուղակի չկիզենք դա, այլ դե արդեն այդ վառելու ընթացքում կարող ենք նաեւ ասենք ջուր տակացնել, հա, կամ այդ էլեկտրականություն այդ բանից ստանալ, հա։ Ծաղկսրտի դա մեր մոտ դեռ չի արվում, երևի այդ ծավալներն են, թե ինչնա չի հերիքում, այդ տեխնոլոգիան չկա, բայց ամեն դեպքում որոշ վերամշակում այդտեղում է։ Հարութ, հենց այս հարցը շարունակելով, այստեղ մի հարց էլ կար Էմիլի կողմից. Բնակիչները կարող են բժշկական թափոնները հանձնել այդ լիցենզավորված կազմակերպությանը, արդյոք օրինակ բնակիչը 2-3 ասեղ կամ չգիտեմ մի փոքր քանակություն կարողանա հանձնել, թե ոչ? Կարծում եմ խնդիրը մի քիչ ավելի լեգալ մակարդակում է, եթե ԱԶ-ը, օրինակ ես գիտեմ, որ այդ ընկերություններից մեկը գոնե ինքը նաև օրինական ձևով վերցնում է, հա, ժամկետանց կոսմետիկա, կոսմետիկա ներկրողներից, այսինքն ես ներ եմ գրել կոսմետիկան, չի վաճառվել, ժամկետանց է, ինքը թափոն է համարվում, ես հանձնում եմ այդ ընկերության եւ վճարում եմ։ Ես շատ կարևոր հարց եմ, որ ուզում եմ նաև բոլորը իմանան։ Այդ մշակող, աղպակիզող, ասենց իրանց ասենք, որ կոնկրետ լինի, աղպակիզման կայանը ինքն է փող վերցնում իր ստացած աղպի համար։ Որտեվ ես կոսմետիկաս, ժամկետանց կոսմետիկան, երբ որ ուզում եմ ի վերջո թափոն եմ առաջացրել, ես եմ վճարում այդ աղպակիզող կայանին իրականում, ու կիլոն մոտավորապես, ես մոտավորապես եմ ասում, բայց կիլոն 600 դրամի չափ է, տատանվում է 400-ից մինչև 700-800, այդպես, դրա համար այո, կա հնարավորություն, եթե ինչ-որ ԱԶ-ա կամ կազմակերպությունը, ոչինչ չի խանգարում, այսինքն բնակիչը չի կարող, բայց որևիցե անհաձեռներեցի միջոցով հնարավոր է, կարծում եմ չի կարող, բայց այո, կարծում եմ չի կարող։ Շատ լավ, ես այստեղ ուղղակի մի փոքր հայտարարություն անեմ, որովհետև մեզ շատ անգամ թափոնների հավաքման կետեր են մոտեցնում, օրինակ արյունով լցված սրվակ, ասեղներ, ունեցել ենք մի ամբողջ պարկ դեղորայք, կխնդրեմ մեզ նման բաներ չմոտեցնել, որովհետև ինչպես արդեն Հարութը նշեց, դրանք վտանգավոր թափոններ են եւ ոչ մի բան չեն կարող անել պլաստիկի, թղթի կամ ապակու կողքին, մենք ոչ մի բան դրանց լուծումներ չենք կարող տալ, չունենք պայմանավորվածություն տվյալ հաստատության հետ, որպեսզի կարողանանք դրանք փոխանցել ու ամենևին չենք էլ ուզում նման գործունեություն ծավալել, որովհետև դրանք բավականին, այսպես առողջության հետ էլ կապաստուկ պատկերացրի, կամավորը ասենք ներարկիչները ձեռքով կամ թեկուս ձեռնոցով ձեռք տա, դա չի կարելի, դրա համար կխնդրեմ նման բաներ մեզ չհանձնել, չհավաքել, մենք նամակներ ենք անգամ ստացել, որ կան մարդիկ, որ տանը հավաքում են, իրականում մենք ոչ մի բան դրանց հետ չենք կարող անել, կա կազմակերպություն, փորձեք կապվել, միգուցե ընթարաչեն կամ ինչ-որ տարբերակ ուղղորդեն, որտեղ անհաձեռներեցի միջոցով կարողանանք դրանք հանձնել։
Իրականում հարցերը շատ են, այստեղ մի հարց էլ կար, ասում էր, որ ստեղնաշարի մեջ ռադիոակտիվ նյութեր կան, որը ջերմության առկայությունից ակտիվանում է։ Արդյոք վտանգավոր էր թե ոչ։ Ստեղնաշարը իհարկե։ Ինչ պետք է անել դրա հետ։ Ինչքան էր վտանգավորության չափը, այդպես էին հարցը ուղղել։ Հա, այդ կարող եք նայել ըստ վտանգավորության, եթե ուղղակի Google-ը անեք, ըստ վտանգավորության ցանկ, ուղղակի այսպես, դուք գտնեք այդ Arlis-ում կամ Irtec-ում կգտնեք այդ ցանկը, եւ այդ ցանկը կարող եք գտնել այդ բանը, ես հիմա չեմ կարող հիշել, ասում եմ մասնագետնել չեմ նեղ դրա, եւ այդ 900 գրանցված թափոններն էլ չեմ կարող հիշել, բայց կարծում եմ կգտնեք ստեղնաշարը, եթե չգտնեք հենց ստեղնաշար, կարող է լինի կամ կոմպյուտերային տեխնիկա կամ ինչ-որ տենց մի բան, բայց հաստատ եթե չգտնեք, ուրեմն դա օրենսդրական բաց է։ Իսկ հարկ առհասարակ մենք Հայաստանում ունենք վտանգավոր թափոնների մասնագետ։ Հա, իհարկե ունենք։ Վտանգավոր թափոնների մասնագետ, ես չէ, դե կա բնապահպանության նախարարությունը ունի տարբեր հոակներ, տարբեր բաժիններ ունի, որոնք զբաղվում են հենց վտանգավոր թափոններով, հիմնականում օրենսդրությամբ ունենք ունենք տեսչական մարմին պետական, հա, որը էլի պատասխանատու վերահսկման համար ունենք, եթե ես մա չգիտեմ ինչ նկատի ունենք հենց վտանգավոր թափոնների մասնագետ։ Չէ, որ ասացիր մասնագետ չեմ, որ սպეციფიկ բանան ինձ մոտ միտքը մտածեցի, գուցե ինչ որ մեկը կա, որ կարող է այդպես ստեղ, որ չէ, դե այդ իմաստով ես էլ եմ ասում, ու կարող եմ հավել չէ նախարարությունների աշխատողները հաստատ ավելի տեղյակ են այդ ցանկից եւ բաներից։ Վարազդատ Հակոբյանի հարցին ուզում եմ ուղղակի լինքով պատասխանեմ։ Ես ես կարող եմ, ես հիմա բոլորին կարող եմ share անել ինչ որ այստեղ, ես չեմ տեսնում։ Կարող ես, հա, այստեղ որ անես, միանգամից բոլորին կգնա։ Become a host։ Չէ։ Ուղղակի ներքևում, որտեղ որ հարցը կարդացիր, ներքևում ուղղակի դիր հղումը։ Անմիջապես դրա ներքևում։ Okay, ես հիմա ուղղակի կոնա, այդ մի բանում, ես հիմա նույնը կուղարկի։ Չէ, դրա կողքը, եթե փորձես, լավ, ես հետո կողը փորձեմ անել։ Հիմա ուզում ես հիմա արա, որ միանգամից մարդիկ տեսնեն։ Public-ում փորձես, որ դու ներքին բանում փորձեցիր, public-ում փորձի։ Վերևը որ նայես, երկու կոճակ կա, public-ում ներքևում դիր, հենց որտեղ Արեստատի հարցն ես կարդացել։ Public-ում եմ հենց, այո։ Լավ, ես հետո կուղեմ, հիմա չեմ կարող։ Կամ ինձ անհատական ուղարկես, այսպես չեմ կարող հիմա։ Այո, հիմա անհատական կուղարկեմ, որ շատ է։ Հա, ես հիմա մի հղում եմ ուզում ուղակի, հղում եմ ուզում կիսվել, սա Հակոբյան բնապահպանական կենտրոնի կայքն է, որտեղ մենք ունենք ռեսուրսների մի շտեմարան, թափոնների մասին ահագին բանկ հավաքված, եւ դրանց այդ edge-ից մեկը, իրականում edge-երից մեկուն կտեսնեք օրենսդրությունը, հենց դա եմ ձեզ ուղարկում։ Թափոններին Հայաստանի Հանրապետությունում թափոններին վերաբերող ամբողջ օրենսդրությունը զետեղված է այդ edge-ը։ Այնպես որ կարող եք, ես հիմա Ripsime-ի միջոցով այդ բանը։ Հա, ես հենց անմիջապես Վարազդատի մեկնաբանչատակ կտեղադրեմ։ Շատ լավ։ Այստեղ իրականում հարցերը շատ են, ես մի փոքր տարանջատել էի, հիմա կարող ես, եթե տեսնում ես, Ռուզան Խանդկորյանի հարցը կարդալ։ Դա երևի թե ընթացքում է տվել, ինչ որ վտանգավոր թափոնների հետ, որ երկու տարուց լուծումներ կլինեն, դրանց մասին ես երևի թե խոսել։ Հարցը հետևյալն է, դա երկու տարի հետո, իսկ հիմա ինչպես անենք վտանգավոր թափոնների հետ։ Ես այլ բան չեմ կարող խորհուրդ տալ, քան այն թափոնները, որոնք օրինակ մարդկոցների, ես ինչ եմ անում մարդկոցների հետ։ Ուղղակի պահում եմ տանը, մինչև այն պահը, երբ որ իրանք իսկապես, չգիտեմ, ինչ որ վտանգավորություն իմ համար արդեն ներկայացնեն, հա, ես իրանք կարող եմ տանը պահել, ուղղակի, որտեվ իրանք, երբ որ իրանք խոնավ տեղում չեն, երբ որ իրանք անձրևի տակ չեն, իրանք համարյա թե վնասակար չեն, հա։ Այդ բանը հաշվի առնելով, օրինակ ես, չգիտեմ, ես խորհուրդ եմ տալիս
ինչքան է դա աբսուրդ չի հնչում, բայց դա շատ ավելի լավ է տանը պահել, օրինակ մեր մարդկոցները, հա, միչե որ դրանց հարցը ինչ որ ձևի կլուծվի, այո, հույս ունենք շուտով, բայց դա շատ ավելի լավ է, եթե մենք այսօրվանից սկսենք արդեն ճուղարկել աղբավայր մարդկոց, գոնե ինձ թվում մեծ հարց կլուծվի և աղբավայրերի իմաստով, և հանրային իրազեկման իմաստով, հանրային գիտակցության իմաստով։ Քեզ մոտ հարց։ Շատ ճիշտ է, ես էլ էի նման տեսակի խորտ ուզում տայի, որտեղ մեզ նաև մոտեցնում են հեռախոսներ, նաև այլ տեխնիկա, իրականում ինչքան էլ շատ ենք ուզում դրանցից ձերբազատվել և տունը չունենալ նման տեսակի թափոններ, դրանց համար լուծումներ դեռ չկան Հայաստանում և կխնդրենք ձեր տանը մի փոքրիկ անկյուն հատկացնեք, գոնե մի քանի ամիս, որտեղ ինձ թվում է մի քանի ամսից մենք արդեն բարի լուր ենք ունենալու ու կկարողանան որևիցե լուծումներ լինել։ Իրականում այսօրվա ձևաչափը, այսինքն ժամանակը ավելի շատ ինձ թույլ չտվեց շատ ծառայեմ, բայց մի բան կա կարևոր, որի մասին ընդհանրապես խոսվում է միշտ, որպես սկզբունք, հիմնարար սկզբունք թափոնների կառավարման, կլինի դա վտանգավոր, կլինի անվտանգ, բայց թափոնների կառավարման սկզբունքներից հիմնարար մեկը այդ թափոնների հիերարխիան է, որը իրականում որը առավելություն է տալիս և նախընտրություն է տալիս, ավելի շուտ նախընտրություն է տալիս առաջի հերթին թափոնների նվազեցմանը կամ ընդհանրապես կանխարգելմանը, այսինքն եթե խոսքը հատկապես եթե խոսքը գնում է վտանգավոր թափոնների մասին, պետք է նախ եւ առաջ մտածել ինչ կարելի է անել, որ այդ թափոնները չառաջանա։ Լավ, էս գազայրիչի վրա օրինակ բերեմ, եթե գազայրիչը կարելի է մի անգամ առնել և մի անգամ էլ առնել մեկ սենց վերալիցքավորելու բան, հա, սա արդեն թափոնների նվազեցման մի օրինակ է, պենց մի առանձնապես ես իմ ինչի չի, կոպիտ ասած, բայց եթե ես սա չունենայի, ես ստիպված սրանից կառնեի մի տարվա ընթացքում, ես չգիտեմ, 20 հատ սենց գազայրիչ կառնեի, սա ինձ թույլ է տալիս առնել մեկ գազայրիչ և մեկ սենց մի բալոն։ Եվ խնայել գումար ամենակարևորն է։ Գումար իրա հերթին, այո, անպայման։ Չէ, շատերին գումարը շատ հրախուսում է իրականում։ Այս հրախալի օրենք, կանոն կա, որին եթե մենք հետևենք, մենք կլինենք սուպեր ազգ։ Գնիր այնքան, ինչքան կսպառես։ Եվ նախ եւ առաջ դա պիտի վերաբերի սնունդին։ Շուտով կհրապարակվի մի ուսումնասիրության զեկույց, որտեղ դուք կտեսնեք, որ Հայաստանի ամբողջ մասշտաբով մեր կենցաղային թափոնների 50% եւ ավել եւ ավելի սննդային թափոններ են։ Դա ինչ ուզում եմ չզարմացնել, բայց դես մի բան հաստատ զարմացնում ես, քանի որ բայց միանգամից ասեմ, որ սա շատ տիպիկ է մեր նման երկրներին, հա, իրականում, բայց պարադոքս կա, չէ՞, այդտեղ կարծում եմ զարմանալու բան կա ամենից, միտեղ որտեղ առանձնապես տենց, չգիտեմ, հարուստ մարդիկ չեն ապրում, հա, առանձնապես տենց սնունդը մի շատ հասանելի բան չի ցավոք սրտի շատերի համար, մեկ էլ պարզումա, որ մենք 50% սնունդը իրական թափում ենք, իդե որոշ դեպքերում սննդային թափոնները ևս վտանգավոր են։ Եթե նամարավատ խառնվում են ոչ թափոնների հետ։ Սննդային թափոնները առանձին թեմա են, ես չգիտեմ, դա իսկապես մի առանձին մի ժամվա։ Այո, մենք նախատեսում ենք շուտով կոմպոստի մասին ունենալ մի այսպիսի Eco-Life, հուսանք շուտով կստացվի։ Հաջորդ հարցը իրականում մեզ ա վերաբերվում,
Բարեցես այսօրվա պայմաններում ինչ պետք է արվի էկոախբը։ Ես ունեմ հավաքված տեսակավորված էկոախբ, որքան պետք է պահենք, կարծում եմ առայժմ չենք կարող էկոախբ տեղափոխել։ Հասմիկ ջան, իրականում ինչպես արդեն երևի թե տեղեկացել եք, նախորդ շաբաթ մենք իրականացրել ենք հավաք վերամշակման գործարանի Արմպլաստի օգնությամբ։ Մենք չունենք հիմա ռեսուրսներ, որ կարողանանք անհատական ինչ-որ այդպես մեծ ակցիաներ իրականացնենք համայնքներում, բայց ունենք մարդիկ, ովքեր համաձայնվել են առանձին մեքենաներով տեղափոխություններ իրականացնել, բայց այդ դեպքում պետք է լինելու հոգար տրանսպորտացիայի ծախսերը։ Դրա համար մենք ունենք հրապարակած հղում, որով կարող եք գնալ, մենք նաև մեկնաբանության տակ կտեղադրենք, կարող եք գնալ, գրանցվել ու երբ որ հերթականությամբ են մոտենում, երբ որ ձեր հերթը կա, անպայման ձեզ զանգ կտան, ըստ հարմարության կանեն, եթե ցանկությունը կա, եթե չէ, արդեն պետք է սպասեք, թե ինչ անվճար մեթոդ կմտածենք կամ կգտնենք, որպեսզի կարողանանք թափոնները տեղափոխանք, այս պահին չունենք հնարավորություն։ Հաջորդ շնորհակալական խոսքը, շնորհակալություն Ֆլոյդին, շնորհակալություն նաև մյուս օգտատիրոջը, մեզ շատ շնորհակալություններ են ուղարկում, էլի հարցեր կան, գիտես, մի ռոպե, տեսնենք, ահա, իրականում հիվանդանոցներում նշեցին, որ տեսել են ոնց են հավաքում, այո, հավաքում են երբ են բանը, հատուկ պլաստիկի շշերի մեջ, հետո դրանք արդեն փոխանցում են եզակետարան։ Նաիրա Հակոբյանը, ներեցեք, իսկ տեղատների օրենքով պարտադրում են ժամկետանց դեղեր հանձնել համապատասխան հաստատություններ, հեղուկ եւ պինդ դեղերը առանձնացնում են արդյոք։ Այո, բոլոր տեղատները ունեն, պիտի ունենան, այսինքն պարտավոր են ունենալ պայմանագիր այդ որևից է լիցենզավորված կազմակերպության հետ, մենք այդ երկուսը որ նշեցի ունենք, եւ այո, իրանք հանձնում են իրենց ժամկետած դեղերը այդ կազմակերպություններին։ Ես ինքս մի քանի տասնյակ դեղատուն դեղատներում այդպես ուժուր հարցում եմ արել, իրականում շատ քիչ է, չգիտեմ որքան վատ, ճիշտ որքան վատ չէ, բայց բոլորը այդ նույն բանն են ասում, որ ժամկետած դեղերի քանակը շատ քիչ է իրանց մոտ, շատ քիչ, ասենք անդադ փորձել եմ հասկանալ, թե ինչքան այդ հարցը տվել եմ, ասում են դե չգիտենք, ամսվա հարվածքով գուցե 2-3 տուփ, այսպես, հա, այսինքն հիմնականում վաճառումը դա կարող է եւ լրիվ ճիշտ է, կարող է իրանք այնպես մենեջմենտն կազմակերպում, ինքան են առնում, ինչքան որ գիտեն որ կվաճառվի, հետո դեղերն էլ դե ունեն, գիտեք, շատ երկար բան ունեն, հա, ժամկետներ ունեն, հիմնական այդ թույլ է տալի կառավարել, հա, ու այդպես, հա, հիմնականում, այո, իրանք շատ լավ, հաջորդ հարցը, երբ որ ասում եմ այո անում են, իհարկե դա չի նշանակում, որ չկան բժշկական հաստատություններ եւ չկան դեղատներ եւ այլ ինչ որ հաստատություններ, որոնք բժշկական թափում են առաջացնում, չի նշանակում, որ չկան նմաններ, չկան այն հաստատությունները, որոնք խախտում են այդ օրենքը, հաստատ խախտում են միանշանակ։ Իսկ հարը դու այսպեսի այս տեսակ հարցում կատարել ես, արդյոք օրինակ եթե ես օգտվում եմ X տեղատնից եւ ինձ մոտ առաջացել են դեղորայք, որը այդպես հինա, ես կարող եմ իրենց հետ համագործակցությունով իրեն կարողանան տեղափոխել օրինակ կենտրոններ, որտեղ դրանք արդեն նախ իրանք չեն տեղափոխում, գալիս է ինձ դեղատները, այսպես են ասում, 2-3 ամիսը մեկ, որտեղ շատ քիչ է լինում այդ ծավալը, իրեն կապում են այդ կազմակերպության հետ, հա, որը գալիս է տանում, երբեք դուք չեք տա, որտեղ վտանգավոր թափոնը տեղափոխելու լիցենզը պիտի ունենա իրականում, այլա լիցենզավորման ենթակա գործունեություն, այսինքն վտանգավոր թափոնի պահեստավորում, ժամանակավոր պահեստավորում, տեղափոխում, վնասազերծում եւ գործածում, սրանք բոլորը լիցենզավորման ենթակա գործունեություն է, որը իրականում շատ լավ է, բայց շատ ժամանակ բարդություններ է առաջացնում իրական այն գործողությունների մեջ, էլի։ Շատ լավ, հաջորդ հարցը Անի կողմից է, ատոմականի թափոնների մի ժամանակ Ռուսաստան էր ուղարկում, վերջին տարիներին մնում է Հայաստանում, կա որևէ ինֆորմացիա, թե ինչ պայմաններում է պահվում կամ վերահսկում։
Այստեղ մի ուրիշ օկտատեր փորձել է պատասխանել եւ նշել է, որ հողի տակ են թաղվում, որն էլ այս վերջերս հողի երեսինա դուրս եկել, որովհետեւ 1 մետր է եղել փոսի չափսերը։ Արդյոք ինչ մեկնաբանություն ունես այս ամենի հետ կապված։ Ես միակի մեկնաբանությունը կլինեին, որ ես հույս ունեմ, որ այդպես չի, ոչ մի ստույգ տեղեկություն չունեմ։ Ես էլ եմ լսել, որ այո, ժամանակին Ռուսաստանն էր տեղափոխվում, հիմա չէ, բայց ես հույս ունեմ, որ ես ինքս էներգետիկայի ոլորտից եմ գալիս, ես արտոնաբերական ինժեներ եմ, բայց իմ առաջի մասնակցությունը էներգետիկա։ Ես գիտեմ, որ էներգետիկայի ոլորտում բականին գիտակից մարդիկ են աշխատում, եւ ես հույս ունեմ, որ այդ որոշում կայացնողները եւ վերահսկողություն իրականացնողները իրանք եւս ամեն ինչ նորմալ է այնտեղ, բացի իրանցից նաեւ մենք վերահսկողության ինչ որ բաներ էլ ունենանք, չեմ կարծում, որ այդքան ամեն ինչ վատ է, եթե այդպես է, ուրեմն դա արհավի է, պետք է ատուկշացություն դարձնել դրան։ Ուղղակի ասեմ, որ ես ստույգ տեղեկություն չունեմ, պլյուս իմ շրջանակի մեջ իրականում ռադիոակտիվ թափոնները եւ հանքարդյունաբերության թափոնները ուղղակի չեմ մտնում մասնակցության բերումով, էլ ես իմ ուղղվածության բերումով, հա, ես իմ բոլոր ուսումնասիրությունները ամեն ինչ մտնում է բացի այդ երկուսից, հանքարդյունաբերություն, որտեղ իրանք իրականում շատ նեղ այլ առանձին ոլորտ են իրանք թափոններով, եւ հանքարդյունաբերությունը, հանքահանությունը եւ ատոմային թափոնները, ատոմակայան։ Լավ, բարձեմ։ Այստեղ կա եւս մեկ հարց Դավիթի կողմից, բայց ճիշտ ասած չեմ հասկանում, թե որ խոսակցության որ ժամանակահատվածում է թողել։ Մի գուցե դա կերևների չուտելի մասերի մասին է խոսքը։ Գուցե դու հիշես։ Այերևի որ նշեցի, որ սանդային թափոնները որոշ պայմաններում իրանք են համարվում վտանգավոր, չէ, պետք է նայել ուղղակի այդ նախ ցանկի մեջ, պետք է նայել այդ ըստ վտանգավորության ցանկի, պլյուս այդ հատկանիշներին է պետք նայել, էլի հիշել, որ այդ հատկանիշները որոշվում էլի վերջում, բայց ցանկը շատ ավելի բարձ է, այսինքն օրինակ ցանկի մեջ կարող եք տեսնել sense հետաքրքիր բաներ, օրինակներ, ասենք աթարը, հա, բա գոմախպը, հա, աթարը չէ, չորը չէ, գոմախպը, հա, ասենք թրջնի գոմախպը, հավի, ան վիճակում ունի մի դաս, կարծեմ երկրորդ, եթե չեմ սխալվում, չոր վիճակում ինքը ունի ավելի ցածր վտանգավորության դաս, այսինքն ցանկ բաները նույն որտեվ ինքը տարբեր հատկանիշներ ունի այդ վիճակում եւ այն վիճակում, հա, ասենք թթվայնությունն է բարձր, այսինքն ինքը ավելի կորոզիվ է գուցե եւ այսպես բաներ կա, պետք է նայել ցանկի մեջ, ինքը հետաքրքիր փաստաթուղթ է, ուղղակի հետաքրքրական փաստաթուղթ է, կարող եք մի ժամ երկու ժամ անցկացնել, այնպես սկրոլ անել, թերթեր տեսնել ինչեր կա մեջը, բայց ամենահետաքրքիրն է, որ Եթե հետագայում գտնես որևիցե նյութեր, որ կարելի է կիսվել, ուղղակի մեզ տուր, մենք փորձենք հենց այն միջոցառման պատին կիսվել, որով եւ տեղեկացրել ենք մարդկանց այսօրվա մասին, եւ մենք գուցե հետագայում ինչ-որ ավելի օգտակար նյութեր կգտնեն։ Ես ուղղակի ստուգում դեսնեմ արդյոք այլ հարցեր կան։ Ուզում եմ նորից նշել այդ մեր share արած link-ը, այդ որով եր կիսվեցինք, այդ կայքը ինքը արդեն պարունակում այն բոլոր նյութերը, որ ես այդպես պոտենցիալ կարող եմ կիսվել, էլի։ Այնտեղ կան ուսումնասիրություններ, զեկույցներ արված հետազոտություններից, ուսումնասիրություններից, ի խոսքը վաղագին հետաքրքիր ռեսուրսներ կա։ Հա, ես հենց հիմա պատրաստում եմ դա դնեմ։ Դրեցի դա։ Այստեղ մի ոպե հասկանամ այլ հարց կա թե չկա։ Հա, մի ոպե կարծես թե կա։ Լիան է հարցնում՝ յուղերում եւ չոր եւ խոնավ գոմախ են ավելացնում այգու հողի մեջ, արդյոք ճիշտ է։ Իհարկե ճիշտ է, ինչ որ չափի մեջ իհարկե ճիշտ է, եւ նու կարող համեստ միանգամից նշել, որ յուղացնել շատ անգամ ավելի լավ գիտեն թե ինչա, բայց այդ չի նշանակում, որ միշտ ճիշտ են անում ամեն ինչ, էլի։ Եթե լավ խոսքը գնաց աթարի մասին,
գիտենք, տարածված պրակտիկա է գումախը չորացնելու, գումախը ինքը վտանգավոր թափոն է, ոնց որ ասեցի, հատկապես թարմը, ամեն դեպքում այդ պրակտիկան բոլորս գիտենք, կա աթարը չորացնելու, ստեղ վտանգավոր թափոնների թեմայից մի քիչ շեղվեմ, ասեմ, որ իմ համար ավելի նախընտրելի օրինակ տարբերակը, երբ որ գումախը ինքը դառնում է գազի, վերածվում գազի, հա, բիոգազի, բիոգազ, հետո այդ բիոգազից հետո գազ դուրս գալուց հետո արդեն ինչ որ մնում է, ինքը պարարտանյութ է։ Իրականում չորացնելով գոմախը, սարքելով աթար, մենք ահագին մեթան գազ վառելի նորմալ մեծ կալորականությունով գազ ենք կորցնում, ուղղակի իրան արտանետում ենք մթնոլորտ, մեկ ջերմոցային էֆեկտն ենք ավելացնում, ջերմոցային գազեր ենք իրականում արտանետում, երկու, ուղղակի կորցնում ենք էներգիայի աղբյուր։ Ճիշտ է, դուք կարող եք ասել, հա, էլի աթարնել ենք վառում, բայց պատկերացրեք, եթե դուք, ես միշտ էս օրինակն եմ բերում, պատկերացրեք թուղթ կամ ստվարաթուղթ, հա, կարտոն, որը սպիրտի մեջ կամ նախտի մեջ է եղել, պատկերացրեք ինքը ինչ լավ կվառվի, եւ պատկերացրեք իրեն չորացնելուց հետո, հա, այդ նախտը կչորանա, կծնդի կգնա, կամ սպիրտը, դուք, այո, էլի կարող եք թուղթը վառել, ստվարաթուղթը վառել, կասենք, հա, բայց վառվում է, բայց բոլորս հասկանում ենք, որ այդ սպիրտը շատ ավելի մեծ կալորականություն ունի, եւ այդ սպիրտի մեջ շատ ավելի շատ էներգիա կա, էներգիա պարունակում, քան այդ ուղղակի այս բանի մեջ։ Լրիվ նույն բանն է այդ աթարի հետ։ Պատկերացեք, աթարից մենք ահագին, աթարի մեջ մենք ահագին բան ենք կորցրել, այն սկզբանը, այն գազը, այն էներգիան, որ պարունակվում է գոմախի մեջ, թարմ գոմախի մեջ։ Շատ լավ, շատ հետաքրքիր էր, Հարութ ջան, շնորհակալություն։ Մեզ նաև շնորհակալություն էին ուղարկում ձեր ուսանողներից։ Այստեղ կարծես թե բոլոր հարցերը սպառեցինք։ Ինձ թվում է այլ հարցեր էլ կլինեն, երբ որ արդեն այս ամենից հետո դիտեն մեզ, ու կխնդրեմ բոլորին, ովքեր որևիցե հարցեր ունենան, հետո թողնեն մեկնաբանություններում, մենք գոնե մոտակա 3 օրը ուշադիր կլինենք ու կփոխանցենք Հարութին, կամ կարող եք հենց անմիջապես Հարութին գրել, ինձ թվում է նրա իմեյլը կկարողանեք գտնել։ Նաեթ հարցերով կխնդրեմ գրել Էջին, շուտով նաև կունենանք այլ հետաքրքիր թեմաներ։ Շնորհակալություն, որ այս 1 ժամը եւ ավել 1 ժամ 15 րոպեն մեզ հետ էիք, շատ հետաքրքիր էր։ Շնորհակալություն եւ մինչ հանդիպում։